Մեր հաղորդման հյուրն է այսօր Արմեն Հարությունյանը, մարդու իրավունքների պաշտպան։ Իդեպ ասեմ, որ եւս այսօրվա մեր հյուրը բացառիկ տղամարդկանցից է, ով եւս անակնկալով է եկել Տաղավար, Անուշ Եղենով, Քաղցր Եղենով։ Ես ասեմ, որ նման դեպքեր բացառիկ են լինում, այդպես պատճառով պարտադիր հիշեցնում ենք։ Ես կարծում եմ արդեն ժամանակն է, որ մեր հյուրին հրավիրենք Տաղավար, եթե կարող է թող ներս գա։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Սա պարզապես տոր չի, սա Մուրսկու իդեալ է։ Ահա։ Տորտը կոչվում է տղամարդու իդեալ, իդեալ։ Մտածեցի ամենալավը, այո։ Ամենալավը ինչ կարող է բերել ինձ հետ, մտածեցի սա։ Համաձայն եք, որ դա է տղամարդու իդեալը։ Դե դա այդպես է կոչվում, իդեալը կարող է տարբեր լինել, սա էլ դրա այդ էլեմենտներից մեկը կարող է լինել։ Ներերություն իսկ մեկ առասարակն է։ Ես ոչինչ, նայած, որ շատ ասեմ, շատ սիրարեմ, ոչ, բայց դեպքեր ալու, որ չի խորոված աշխատում եմ քիչ ուտել, ճիշտ ասեմ։ Կարողանում եք լավ սարքել։ Այո, շատ լավ սարքում։ Իսկ համամիտ եք, որ կնոջ տղամարդու սիրտը կարելի է գրավել հենց այս միջոցներով, կերակուր պատրաստելով։ Կանխնացած հասկացություններ են, տղամարդիկ հիմա փոխվել է։ Միստեցյուն կարծում։ Որովհետև մենք բոլոր սրտերի անունից չպետք է խոսենք։ Թե ես կարող եմ իմ անունից, իմ շրջապատի, իմ ընկերների անունից խոսել, հիմա մի քիչ տղամարդիկ փոխվել են, տենց հեշտ, ասենք լավ տոր սարքելով սիրտը շահել է քան հեշտ։ Ներողություն, բայց քանի որ խոսեցինք իդեալներից, այդ դու կարող ես ասել, որն է կնոջ դեր իդեալը, եթե կարող եք մի երկու բառով ուղղակի բնութագրել։ Գիտեք ինչ, ինձ համար ընդհանրապես ոչ իդեալ կին չի լինում, բոլոր կարայք էլ իդեալ են, պարզապես պետք է դու տեսնես ամեն մի կնոջ այդ կողմերը, դրա համար դա մի քիչ տղամարդուց է կախված։ Եթե տղամարդը կնոջ մետից իդեալը չի տեսնում, ուրեմն պարզապես դա իր տեսակի կինը չէ եւ նա չի տեսնում նրա մեջ այն, ինչ որ նա ունի, ամեն կինը իր մեջ այդ իդեալը ունի։ Իսկ դուք առաջինը, երբ կնոջը տեսնում եք, ինչին եք ուշադրություն դարձնում։ Չեմ կարող ասել, ես տենց միշտ ինչ-որ մի կետի վրա կենտրոնացած չեմ, որ միշտ ինչ կին տեսնեմ, միշտ դրա արտաքինին ուշադրություն դարձնում։ Արտաքինին իհարկե, բայց ինձ համար ավելի շատ կարևոր է նրա աուրան, նրա, ասենք, կրթված լինելը։ Այ մենք առավոտյան տեսանյութ ունեինք քիչ առաջ եւ այն մասին էինք խոսում Անուշի հետ, որ շատ հաճախ տեսնում ես կանանց ոչ այդքան գեղեցիկ, ես էլի ներողություն եմ խնդրում, որովհետեւ չեմ ուզում կնոջը համարել։ Ո՞նց ասենք, ոչ այդքան հմայիչ։ Ոչ այդքան հմայիչ, լավ էսպես։ Եվ տեսնում ես բավականին հմայիչ ու գեղեցիկ երիտասարդների կողքին։ Փաստորեն կինը իր գեղեցկությամբ եւ հմայքով չէ, որ կարող է տղամարդուն գրավել եւ պահել իր կողքը։ Նե գիտեք, ճիշտ ասած, մի քիչ սուբյեկտիվ է ձեր մոտեցումը, որովհետև ձեր դեպքում կարող է դուք այդպես կարծեք, մի ուրիշն էլ մտածի սիրուն աղջիկ է տղա այդ իշ գործում։ Հասկանում եք, այդ չես կարող ասել, թե որ տղան ասենք ավելի գեղեցիկ է, կինը ավելի հմայ։ Երևի նրանք ինչ-որ ընդհանուր բաներ գտել են իրար հետ, կարևորը հարաբերությունների ներդաշնակությունն է, ես այդպես եմ կարծում։ Եվ երբևիցե ինձ թույլ չեմ տվել գնահատական տալ, որ այս կինը մի քիչ այդքան էլ հմայիշ չէ կամ հմայիշ չէ, իսկ կողքի տղան ավելի, նրանք եթե իրար գտել են, հարաբերությունների մեջ ամենակարևորը ներդաշնակությունն է, եթե նրանք ներդաշնակ են, դա արդեն ուրեմն գեղեցիկ է։ Լավ, դուք մարդու իրավունքների պաշտպան եք, կա նաև կանանց իրավունքների պաշտպանություն, պետք է ենթադրել, որ մարդու իրավունքների պաշտպանը չի կարողանում ընդգրկել նաև գեղեցիկ սեռի պաշտպանության հարցերը, հա՞։ Շատ վտանգավոր բան ասացի։ Դուք կանանց ինչու է առաջացել կանանց իրավունքների պաշտպանությունը։ Դա առաջացել է նրանից, որ կանայք շատ երկրներում, շատ հասարակություններում ավելի դիսկրիմինացված վիճակում են եւ պարզապես այդ ուղությամբ ավելի ուշադրություն պետք է դարձնեն եւ հատուկ քաղաքականություն վարել, որպեսզի կնոջ դերը բարձրացնեն եւ այդ վիճակից տրանսանել, ոչ թե նրանից է, որ կինը մարդկանց մեջ չի մտնում եւ առանձին մարդկան իրավունքներ կան եւ առանձ Դե ասույթ կա, կինը մարդու բարեկամն է, չէ՞, այդպես ասում են։ Դե ես ճիշտ ասած չգիտեմ այդ ինչ ասույթ է, որ ես այդպիսի մարդկանց հետ չեմ շփվում։ Ես կարծում եմ, որ բոլորն էլ իրար բարեկամ են եւ դա կապ չունի, ասենք, կին տղամարդ։ Մարդու իրավունքների մեջ ամեն ինչ էլ մտնում է, բայց իրոք կան հասարակություններ եւ եթե դուք ուշադրություն դարձնեք, մերն էլ է դրա մեջ մտնում, իհարկե այդքան ցայտուն չէ եւ փոխվում է բարեբախտաբար եւ շատ արագ է փոխվում, բայց եթե դուք ուշադրություն դարձնեք, ընդհանրապես հասարակությունը բաղկացած է կանանցից եւ տղամարդկանցից, եւ եթե
կանայք հնարավորություն չունեն ինքնին դրսևորվելու ինչ-ինչ պատճառներով այդ հասարակությունում եղած շոր կոմպլեքսներով, տրադիցիաներով եւ այլը, դա միշտ բերում է նրան, որ այդ հասարակությունը առաջադեմ չի լինում։ Դուք չեք գտնի մի հասարակություն, որտեղ այդպիսի խնդիր կա եւ նա առաջադեմ լինի, որտեղ դու հասարակության մի ամբողջ կեսին ըստ էության բացառում ես նրանց ակտիվ Այսինքն դուք հասարակությունը, հասարակության որակ առաջադիմությունը բնութագրում եք կանանց հանդեպ վերաբերմունքով։ Տեսեք ինչ կարող է։ Դա չափանիշ է։ Չէ, մենք կարող ենք որպեսզի սուբյեկտիվ չլինենք, մենք կարող ենք ըստ երկրների իր հարիդ գնալ եւ դուք կտեսնեք այն երկրները, որոնք այսօր առաջադեմ են, նրանք տեղ կենսամակարդակը բարձր է, մարդիկ նորմալ ապրում են, դրանք բոլորում այդ խնդիրները չկա։ Մյուս երկրներում բոլորում կա։ Բայց կա նաև կներեք, ես մի քիչ շատ էս էլ ասեմ, էս հարցն էլ կա նաև անգամ արևմտյան զարգացած երկրներում այսպիսի արտաքին ապակե առաստաղ, որ չնայած արտակուստ ամեն ինչ կնոց, այսինքն կանայք խտրականության չեն ենթարկվում, հնարավորություն ունեն կարիերանելու, բայց հասնում է մի պահ, որ նրանք բախվում են ապակե առաստաղին, այսինքն չի երևում, բայց դրանից հետո գնում են միայն տղամարդիկ։ Այդպիսի բան չկա, ես չգիտեմ, այդ ապակե առաստաղը գիտեք ինչ։ Միշտ նմանատիպ խնդիրներ կլինեն, բայց այդ իմ ասած երկրներում նմանատիպ իրավիճակում տղամարդն էլ կարող է հայտնվել, եթե նա ինչ-որ մի բնագավառում ուզում է կարիերա անել եւ այդտեղ վերադասեկին։ Այսինքն կարևորը նա է, որ այդ երկրները մի քանի սկզբունքային հարցեր լուծեն։ Առաջինը կինը տնտեսապես ինքնուրույն է, անկախ է։ Նա ստիպված չէ ինչ-ինչ բաներ տանել, որտեղ նա տնտեսապես, այսինքն այդ երկրներում տնտեսական համակարգ այնպիսին է, որ կինը ինքն իրենով կարող է վաստակել եւ ինքն իրենով իր հարցերը հոգան։ Եվ երկրորդը, այդտեղ եթե ինչ որ բացարձակ լուծում չես կարող գտնել, բայց այնպես չէ, որ այդտեղ կինը տղամարդուց ավելի դիսկրիմինացված է, դա այդպես։ Այսինքն այնուամենայնիվ փող է, եթե ջեբդ փող կա, քո անկախությունը իր աշխարհում։ Էլեմենտներից մեկն է նաև, էլեմենտներից մեկը։ Ես գուցե կանայք մի քիչ սա սուբյեկտիվ հարց լինի, շատ կանայք, ես ինքս կարող եմ դա ասել, ասում են, որ կնոջ իրավունքները մեր հայ իրականության մեջ, ընտանիքների մեջ ոտնահարված են։ Դուք եթե նայեք այսպես օբյեկտիվ մեր հայկական ընտանիքները, կանանց իրավունքները իսկապես ընտանիքում ոտնահարված են։ Ճիշտն ասած, երևույթներ կա, որտեղ մենք տեսնում ենք, իրոք, որ դա կա, ես ձեզ ասեմ, նաև մի տխուր երևույթ եւս կանայք կան, որոնք այդպես էլ պատկերացնում են։ Կանայք կա, որ իրենց դժվար է դա, չեն ընդունում, բայց համարում են, որ տենց էլ պետք է լինի։ Ավելի կիրթ տղամարդուն էլ համարում են, որ նա շատ թույլ տղամարդ է եւ այլ։ Ուզում եմ ասեմ, պետք է հաշվի առնենք նաեւ ընդհանրապես դիտում եք կինը որպես կանոն ստանում է այն, ինչ որ ինքը որոնում է։ Եթե ինքը մի բան է ստացել, բայց մի բան է ուզում, ինքը իր մեջ պետք է մանգա։ Որտեւ Հայաստանը բարեբախտաբար երկրներից չէ, որտեղ որ քո կին լինելու պատճառով դու ի վիճակի ես ինչ որ բաների հասնել, այո։ Եթե դու ակտիվ ես եւ իրոք դա ուզում ես ստացում, իսկ եթե դու դա ցանկանում ես խոսքերով, բայց ուզում ես, ասենք, մի ամուսին գտնես եւ տակտակ քո տեղը գտնես, ուրեմն պետք չէ հասարակությանը մեղադրել։ Մեր երկրում, Հայաստանում, եթե կինը ցանկանում է ակտիվ դիրք ունենալ եւ իրենով զբաղվել, այդ տեսակետից տենց այդպեսի տենց խոչընդոտներ չկան, որ իր ակին լինելու պատճառով ինքը խնդրում է։ Ավելին ասեմ ձեզ, մեզ մոտ նույնիսկ տեղեր կան, որտեղ պարզապես կին լինելու պատճառով կարող ես դու այդ պաշտոնը զբաղեցնել, որովհետև կին է պետք։ Կարող է քեզնից ավելի պատրաստված տղամարդ լինի, բայց քանի որ, այսինքն, նաև տեղեր կա, որ արդեն ինչ-որտեղ տղամարդիկ, եթե այդպես նայես, կարող են որոշ չափով համարվել, որ իրենք են դիսկրիմինացված, դա կոչվում է իրավագիտության մեջ պոզիտիվ դիսկրիմինացիայի ինստիտուտ, այսինքն դա դիսկրիմինացիա է իրոք, բայց պոզիտիվ, որովհետև արհեստականորեն պայմաններ են ստեղծում, որպեսզի կնոջ դերը բարձրանա, գա հավասարվի տղամարդու դերին։ Այնպես որ ես կարծում եմ Հայաստանում հիմա ներկայումս այնպես իրավիճակ է, որ կինը ստանում է այն, ինչ որ ինքը իրոք ռեալ ցանկանում է, ինչին որ ինքը ներքուստ է ձգտում։ Եվս ներերություն, Վիոլետ, ուղակի որպես տղամարդ եմ ուզում, որ գուցե հուշենք կանանց կամ որպես խորհուրդ։ Ինչ է կարծում կանանց կորուստների մեջ, խոսքը վերաբերում է տղամարդու կորցնելու մեջ։ Կարելի է հուշել կանանց, որ երբեմն գուցե իրենք են հենց մեղավոր դրանում, որտեւ միշտ սովորաբար մեղադրում են տղամարդուն։ 99% իրենք են մեղավոր։ Կինը մեղավոր։ Իհարկե։ Շնորհակալություն։ Եթե կորցրել է, իր մեջ պետք է մանգա։
Ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին նաև, որ այս դուք նկարագրեցիք մի վիճակ, որ այսինքն Հայաստանը համեմատելու չի գոնե իսլամական կամ երրորդ աշխարհի երկրների հետ, եւ բացի այդ, որ մենք սովետական անցյալ ենք ունեցել, այսինքն տարբերվում է դա երրորդ աշխարհի երկրներից, Հայաստանը այն առաջին երկրներից սա եղել, այսինքն եվրոպացիներ գալիս են զարմանում են, որ կանանց ընտրության իրավունք ա տվել։ Դա առաջին հանրապետության ժամանակ ա եղել, հետագայում սովետի օրոք կանայք ունեցել են ընտրության իրավունք, միշտեր եվրոպական շատ երկրներ շատ ավելի ուշ 60 տվերին են գալիս են եւ զարմանում են դա իմանալով։ Մենք ենք որոշ դեպքերում ուրախություն դանշում, բայց եթե մենք մեր պատմությունը լավ իմանանք, մենք ցավոք սրտի մեր նախաքրիստոնեական ժամանակաշրջանը պատմության շատ խորը չենք ուսումնասիրել, ապա կտեսնենք, որ կինը մի շատ ակտիվ դեր է ունեցել հայ հասարակությունում, եւ դա պատահական չէ, որ մենք այսօր կարծես դա վերականգնում ենք։ Եթե դուք մեր դատաստանագրքերը կարդաք, ընտանիքում հարաբերությունը եւ այլ եւ այլ, ապա միջին դարերում նույնիսկ քրիստոնեական ժամանակներում նույնիսկ այո, դուք կտեսնեք, որ այնուամենայնիվ այնտեղ, ասենք, ընտանիքը պետք է հիմնված լիներ երկու կողմերի կամավոր ցանկության, եւ այնտեղ բավականին լուրջ պարտավորություններ կա ամուսնու վրա, այսինքն դա մեր գենի մեջ է, ասենք, կնոջ ակտիվ դերը, ինչ որ փուլում, ինչ որ մի պատճառով, պետականությունը կորցնելով, իսլամական երկրների տիրապետության տակ լինելով, որոշ բաներ մեզնից մեր մշակույթից կորցրել ենք, որոշ բաներ վերցրել ենք, որը որ օտար է մերը, չէ, հիմա որ ձերբազատվում ենք, գենետիկ հիշողություն կա, մենք այս ամենը ասենք շատերը չգիտեն, բայց շատ արագ, եթե դուք նկատել եք, իտարբիսում հասարակությունների կնոջ դերը հասարակությունում փոխվում է, եւ փոխվում է դեպի նրա ակտիվ դերակատարություն, սերնդարսերուն ես կասեի, որպես համասանում դասավանդող մասնագետ, ես դա տեսնում եմ նաև վիզուալ, եւ այդ տեսակետից այստեղ էլ զարմանալու բան չկա, ամեն ինչը ունի իր պատճառը, պարզապես մենք մեր պատմությունը պետք է լավ իմանանք։ Մի խոսքով, խոնար հարսի ավանդույթը դուք մերժեցիք, համարելով որ հայկական նախաքրիստոնական շրջանից ինչ հավատարմություն, խոնար փոխադարձ հավատարմություն պետք է լինի, ոչ թե խոնար ո՞ն է, ես չեմ հավատում այդ խոնար լինելու, որովհետեւ եւ մենք պետք է այդ արհեստական այդ կոմպլեքսներից դուրս գանք, որովհետեւ ես նաեւ դրսում եմ հնարավորություն ունեցել սովորելով տեսնել մենք ինչպես ենք մեզ դրսևորում մի միջավայրում, որտեղ չկա այս հայկական միջավայրը, եւ եթե խոնարը պայմանավորված է նրանով, որ պարզապես մարդիկ ինչ կասեն եւ մարդիկ կտեսնեն կամ ինչ-որ իմ բան կիմանան, դա արդեն խոնար լինել չէ, դա արհեստական ներքին կոնֆլիկտներով ապրել է, մի բան ուզես, մի բան ցույց տաս, մի բան մտածես, մենք սրանից պետք է ձերբազատվենք, մենք պետք է ամեն մարդ պետք է լինի այնպիսին, ինչպեսին ինքը կա, եւ որևէ մեկ իրավունք չունի ասելու, որ ընդունված այս հասարակությունում այսպիսի վարքագիծ, դու դրանից չես տեղավորվում, այստեղից էլ մեր խնդիրները սկսում են, ոչինչ չէ ընդունված չէ, եթե մարդը քեզ այդպիսին է ստեղծել բնությունը, այդ ուրեմն բնություն, ասենք Աստված, ասենք նա դա էլ է հնարավոր տարբերակ համարում, եւ հավատացում ես ավելի առողջ հասարակություն կունենա։ Ուրեմն բազմազանություն, բազմազանություն եւ գովազդ։ Մեր տաղավարում բավականին բուրըն զրույց է ծավալվել, մենք խոսում ենք կանանցից բնականաբար եւ շատ արտասովոր մտքեր ենք լսում պարոն Հարությունյանի, չէ՞, խոսեցինք մեզ համար խորթել կնոջ խոնարհությունից, բայց ես պիտի ասեմ, որ կա այսպիսի հասկացողություն, ասում են, որ Երևանի քաղաքի ապրող աղջիկները ավելի բաց են, ավելի ազատ են իրենց դրսևորում, բայց կան նաեւ, ես չեմ ուզում ասել բոլորի անունից, բայց կան նաեւ դեպքեր, երբ գյուղից գալիս են աղջիկներ, որոնց գյուղում ընտանիքում փակ են պահել, մեկ էլ հանկարծ գալիս են քաղաք ու պորտկում են։ Այո։ Մենք դրա մասին էինք խոսում եւ դուք նշեցիք, որ ձեր ուսանելու տարիներին, երբ դուք Ռուսաստանում էիք սովորում, ինչ-որ դեպքեր պատմեցիք մեզ, խնդրում եմ մի քիչ դրա մասին խոսենք։ Ընդհանրացած սկզբունքը կասեմ, որովհետեւ կապ չունի որտեղից են գալիս, եթե մարդը փակ է պահվում, նրա մոտ ինչ-ինչ հարցերի վերաբերյալ անառողջ հետաքրքրություններ են առաջանում, հետո եթե նա միջավայրը փոխում է, շատ մի քիչ դեֆորմ